Հայաստանի Հանրապետության մի շարք համայնքներում աշնանակ անցկացվեն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովը հուլիսի 22-ի արտահերթ նիստում սահմանել էր այս տարվա թիմ հերթական ընտրությունների քվեարկության օրերը՝ հոկտեմբերի 17-ը և նոյեմբերի 14-ը։ Քաղաքական մի շարք ուժեր արդեն սկսել են նախապատրաստական աշխատանքները։ Մինչդեռ բոլոր ընտրություններին ակտիվորեն մասնակցող Բարգավաճ Հայաստան կուսակցությունը տրամադրված չէ մասնակցելու թիմ ընտրություններին։ Ավելին, կուսակցությունը ակնառու պասիվ դիրքորոշում է որդեգրել։ Պատճառը հունիսի 20-ի ազգային ժողովի արտահերթ ընտրություններն էին, երբ ԲՀԿ-ն առաջին անգամ չկարողացավ հաղթահարել անցողի քշեմն ու հայտնվել խորհրդարանում։ Ի դեպ, միայն 2016 թվականի թիմ ընտրություններին Բարգավաճ Հայաստան կուսակցությունը թեկնածուներ է ունեցել շուրջ 80 համայնքում, իսկ Երևանի ավականու 65 անդամից 5-ը ԲՀԿ ներկայացուցիչներ են։ Կորոնավիրուսով նաև 44-օրյա պատերազմով պայմանավորված Հայաստանում 1 տարուց ավելի է թիմ ընտրություններ չեն անցկացվել, մինչդեռ բազմաթիվ համայնքներում կամ լրացել է համայնքի ղեկավարների լիազորությունների ժամկետը, կամ նրանք հրաժարական են տվել ժամկետից շուտ, և ընտրովի պաշտոնները թափուր են մնացել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում հրապարակված տվյալներով վերջին անգամ համայնքի ղեկավարի ընտրություն անցկացվել է 2020 թվականի մարտի 3-ին Լոռու մարզի Չկալով, Շիրակի մարզի Տուֆաշեն և մի շարք այլ համայնքներում։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ այս ընթացքում չանցկացվեցին նաև ազգային ժողովի արտահերթ ընտրություններով պայմանավորված։ Ազգային ժողովի արտահերթ ընտրությունների անցողի քշեմը չի հաղթահարել նաև Էդմոն Մարուկյանի ղեկավարած Լուսավոր Հայաստան կուսակցությունը, սակայն թիմ ընտրությունների կուսակցությունը ակտիվորեն է պատրաստվում։ Լուսավորը թեկնածունները առաջադրել Գյումրիում, որտեղ ավականու ցուցակը գլխավորի Լուսավոր Հայաստան խմբակցության նախկին պատգամավոր Սարիկ Մինասյանը, Վանաձորում էլ ցուցակը կգլխավորի կամ Էդմոն Մարուկյանի եղբայրը Քրիստ Մարուկյանը կամ նախկին պատգամավոր Հրանտ Այվազյանը, իսկ հրազդանում կուսակցությունը կառաջադրի ԼՀԿ Կոտայքի տարածքային կառույցի ղեկավար Արշավիր Խաչատրյանին։ Հունիսի 20-ին կայացած արտահերթ խորհրդարանական ընտրություններին Լուսավոր Հայաստան կուսակցությունը ստացել էր ձայների 1.22%-ը, չհաղթահարելով խորհրդարան մտնելու անցողի քշեմը։ 2018 թվականի Երևանի ավականու ընտրություններին ԼՀԿ-ն ավականիում ունեցավ 3 ներկայացուցիչ։